Մարդիկ, այս սիպերին չենք հակել։ Նես տպավորությունը, որ տոնական հագուստը սխալ ենք հասկացել։ Երեխեք, ես իրականում Քիմ Քարդաշյանի սորերից հա։ Բայց մենք դուք վրիջում, ես մենակ լիլին կսազի։ Աղջիկներ, ես երկու հարց ունեմ։ Առաջինը, ուրա Տոման։ Դե շուտ էլ Տոմայի հակով չի, հիմա երևի բուլավկայա մանգալի, որ կպցնի հակի չընգնի։ Սոմբա, երկրորդ հարցը որն է։ Երկրորդ հարցն էլ այն է, որ այսքան ժամանակա կանգնած ենք։ Լիլի, ո՞նց է, մի ախմախ բան չես ասել։ Նա, այսունա, ես մի ժամը մտածում եմ, ինչ ախմախ բան ասեմ, որ բոլորը ծաղան։ Լիլի, ես ձենի թե դիչ վա եղել։ Ես կարող ես սովորությանը համաձայն մոռացել ես խաշած զուխը մեզ։ Չէ, Զարա, այդ երեք ընկերոջս հետ ձյան մեջ թավալ էի գալիս, մի քիչ մրսել եմ, բայց հեզա կանց։ Այ, դե ով էր լոգիկայի մոտ ինչ-որ պատասխան սպասում։ Բարի ձեզ, գժուկներ։ Մարդիկ, երեխեք կների քելի, որ մի քիչ ուշացա, ուղղակի բանը Instagram-ով ձմեր պապիկի հետ է էլի խոսում։ Երեխեք, ես էլ եմ տեսնում այն ինչ-որ դուք։ Ոնց որ թե հա։ Քուրս, դու ով ես։ Մաշա, որոնց եմ Գերմանիայի կանցլեր Օտո ֆոն Բիսմարկն եմ, կհավատաս։ Միրոպե, եթե դու Լիլին ես, բա ինքը ով է։ Երեխեք, չգիտեմ ով է, բայց լավն է։ Վայ, երեխեք, մի հավատացեք իրան, ես եմ Լիլին, ինքը չինական Լիլին է։ Վայ, ես կցնդեմ հեսա, երեխեք, ես ինչ հա կատարվում, ես ակցիա է, բեմ բարձրացրեք առաջի Լիլին և շահեք երկրորդին անվճար։ Հասնեմ բեմում մի հատ կերծ Լիլի ունենք, բայց ես գիտեմ շատ հեշ տարբերակ, ոնց բացահայտել կերծ Լիլին։ Լիլիներ, երկուսին գումարացինք, ինչի է հավասար։ Այ, Մաշա, ես իրավաբանական եմ ավարտել, ինչ իմանա։ Քո պատասխանը ընդունված է, հիմա քո հերթն է։ Երկուսին գումարացինք։ Հա, Մաշա, իմ ընկերը ասել է, որ դու թվերի հետ գործ չունես, այդ ցաղ իմ վրա։ Հաստատ շատ դժվար է իրական Լիլիին բացահայտել, ես էլ տարբերակ չունեմ։ Մաշ ջան, հեսա կպարզենք։ Աչոն ջան, քո ամենասիրած գիրքը ո՞րն է։ Սոնա, նկարներով։ Իսկ քոնը։ Իմա բանը, Սոնա, չարենց ինձ արգելել այդ գրքի անունը, բեմից տամ։ Չէ, ես ավելի դժվարա, քան նոր տարվա սեղանի լիմոնադ ընտրելը։ Երեխեք, համբերեք, տեսեք ոնց ենք հիմա պարզում։ Լիլիներ, մեր ակումբում ամեն անճաշակովը։ Զարա, պարզ չի, որ Տոման, դու բան չու տեսել է իրա առորի հակու կապը։ Անճաշակը դու ես, այդ ծունին գարած բարբի։ Դա հիմա։ Այ պրոբնիկ, բռնվեցիր։ Տոման, այս ինչ մասկարա դա։ Նախ այս մասկարա չի, այս գաբաջանի հորինած, նա։ Երկրորդն էլ ես մեղավոր չեմ։ Բաբա մեղավոր, ընկերս։ Լիլի, ընկերը դիչ կապ ունի։ Դե ինչ իմանամ, ինչ լինում է, ես իրան եմ մեղադրում։ Լավ, երեխեք, համբերեք, Տոմա ոնց կբացատրես, ես ինչ ա։ Երեխեք, դե տենց խոսկա, չէ, որ ոնց տարին կդիմավորես, տենց էլ կշարունակվի։ Հիմա ես ուզում եմ սենց շարունակվի։ Այդ հասկացանք, բայց մի հատ շատ հարց է ինձ հետաքրքրում կարևոր, ինչի հենց իմ նման։ Լիլի, որտեղ դու Instagram-ում լիքը հետևորդ ունես, մեծ մասամբ տղաներ։ Ես էլ եմ ուզում ուշադրության կենտրոնում լինեմ, ես էլ եմ ուզում, որ ինձ լիքը գրեն, ես կարդամ, չպատասխանեմ, սենց ինձ անհասանելի զգամ էլի, համ էլ ես էլ եմ ուզում ընկերոջս հետ ժամանակ անցկացնեմ ու դրա համար նկարահանումներից ուշանամ։ Ես հասկացա։ Լուրջ Սոն։ Հասկացա, որ գժվել ես։ Տոմիչկա, ախր դու պետք է սիրես քեզ նենց, ոնց դու կաս։ Մաշա, ես ինձ սիրում եմ նենց, ոնց ես կամ։ Այդ տղաները ինձ չեն սիրում նենց, ոնց ես կամ։ Տոմա ջան, այս տղաները Լիլին էլ չեն սիրում մինչև այդ ոնց ինքը կար։ Այս ինքը Զարա։ Դե քեզ վիրահատություններից հետո են սկսել սիրել։ Մեծ վիրահատություններից հետո ես վինտերով փաթաթված էի, ինձ տենց էլ էի սիրում։ Տոմ, Տոմեչկա, եթե ուզում ես, կարանք բոլորով գումար հավաքենք, տանք քեզ ու որպես նոր տարվա նվեր գնաս դառնաս այսենց, տենց։ Վայ չէ, Սոնա, շատ շնորհակալ եմ, մերսի, բայց հավատացեք, մեր մեջ մարդ կա, ով այդ գումարի կարիք ավելի շատ ունի։
Չէ, չէ, երեխեք, ես էլ վիրահատություն չեմ ուզում անեմ, չէ։ Լիլի, խոսքը քո մասին չի։ Բա ո՞ւմ։ Մաշայի։ Եսը տեսեք ինչքան ժամանակ է սոված կանգնած է։ Եկեք այդ գումարով իրան ուտելիք առնենք, երեխեք։ Աշկի սյոտկի վիրահատությունը պետք կգա։ Ինչ վիրահատություն։ Դեմքդ վերականգնելու։ Բարև ձեզ։ Վերջապես։ Վերջապես Գաբաջանը լսեց ինձ ու ձեզ համար կարեց նենց հագուստ, որ մարդիկ ձեզ միայն լսեն։ Տեսնես կգա մի օր, որ մարդիկ քո մասին մենակ հիշեն, ծոծ։ Ես կձևացնեմ, որ այս ամենը չեմ լսել ու կշարունակեմ։ Ես շատ ուրախ եմ ձեր համար, աղջիկներ։ Մեր համար ինչ ես ուրախ։ Դե որ ձեր հագուստը միայն սև է։ Որտեվ եթե մեկում էլ սպիտակ լիներ, Չարենցը գալու էր մտածել զեբրեր, վրայով անցներ։ Իմիջայլոտ էս հիմիկվա մոդան է։ Այդ ձեր ժամանակվա ստանդարտներից դուրս արի, հորթի կաշին վաղուց էլ ակտուալ չէ։ Ոնց որ քո տափակ հումորները, Զարա ջան։ Լավ էլ մի րոպե։ Լիլի, հաջա։ Էս գիշերը քսերոքսի ապարատի մեջ ես քնել։ Չէ, ընկերոջս տան է, ինչի։ Էս չա։ Ինչ չի, հասարակ մահկանացու է քո համար, ավելի շուտ քո համեմ Ատլուիս ջան։ Բա ինչ է այս սովորական մահկանացուն այս տեսքով։ Դե նոր ասեցի, որովհետև հորթի կաշին ակտուալ չէ։ Ես դա նկատի չունեմ։ Էս ինչ ավելացումներ ա։ Ես էլ եմ ուզում ուշադրության կենտրոնում լինեմ, Լուիզա։ Ուշադրության կենտրոնում լինելու համար պիտի հանես։ Չհանեմ։ Հա, սրանք, չէ, Լուիզա, տենց ապրել եմ, շատ-շատ երկար տարիներ, ոչ մի բան չի փոխվել։ Ես այդ նկատի չունեմ, պիտի ընդհանուր համվես։ Դու ինչ տեղն ես դրել, Լուիզա։ Լավ, դե Տոմա մեծ կինա մի բանա ասեց, ինչ ես Բարև ձեզ, իմ տեքստերի թշնամիներ։ Այս սիր Չարենց ջան։ Ասում եմ բարև ձեզ, իմ տեքստերի թշնամիներ։ Մի րոպե, բայց ինչի՞ քո տեքստերի թշնամիներ։ Դես ինչքան ժամանակա չեմ կարողանում ասել բարև ձեզ, աղջիկներ, էս ինչ հրաշալի տեսք ունեք։ Իա, բարև ձեզ, հրաշալի անձնավորություն։ Հրաշալի անձնավորություն չի իր անունը, իր անունը բանա։ Սպասի, սպասի, ես ինքս կծանոթանամ, Լիլի ջան, աղջիկներ ջան, մի հատ դու գնացեք պատրաստվելու։ Կար, ես ինչ անեմ։ Դու շատ արագ գնա պատրաստվելու։ Կար, Կարեն, Կար ջան։ Մարջ ջան, չես տենում, մոտս մարդ կա, հետո էլի։ Ապրեստոմ ջան, այսօր էլ փրկեցիր։ Ինչ կամ էս, Կարեն։